Բարի երեկո, հարգելի բարեկամներ, հարգանքներս ձեզ, շնորհակալ եմ ուշադրության համար։ Սիրելի բարեկամներ, այսօր չնախատեսված ուղիղ եթեր է փորձում կազմակերպել, տեխնիկական որոշակի խնդիր կա։ Խնդրեմ հնարավորության սահմաններում տարածեք այս տեսանյութը։ Այսօրվա եթերը պայմանավորված է այսօր մեր երկրում տեղի ունեցած եւ ունեցող գործընթացներով, որոնք քիչ է ասելը, թե տարակուսանք են առաջացնում, այլև անկեղծ պետք է ասեմ, ես պարզապես ապշած եմ այն խոսույթով, որով խոսում է Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ղեկավարը, սեփական ֆեյսբուքյան հարթակը վերածելով տղայական ռազմորկաների հարթակի, անկախ նրանից, թե Նիկոլ Փաշինյանը ինչ պատկերացում ունի, ինչ հարաբերություններ ունի եւ ինչպիսի վերաբերմունք ունի Հայաստանի Հանրապետության այս կամ այն քաղաքացու, այս կամ այն գործարարի, այս կամ այն անձի, այս կամ այն քաղաքական ուժի նկատմամբ, հայոց եկեղեցու նկատմամբ, ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ, ինձ ընդհանրապես դա իր սեփական պատկերացումներն են, իր դատողություններն են, իր ճաշակն է, այսպես ասած։ Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ մենք ձեզ հետ լրիվ այլ բան քննարկենք, լրիվ անկեղծ ուզում եմ քննարկենք։ Ձեզ դուր է գալիս Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսույթը։ Մենք այսպիսի քաղաքական իշխանություն ենք ակնկալել։ Մենք այսպես ենք պատկերացնում, որ Հայաստանի գործադիր իշխանության ղեկավարը պետք է խոսի հասարակության հետ, ժողովրդի հետ, այս կամ այն անձին պիտակավորելու, այս կամ այն անձի գործունեությունը գնահատելու նպատակով մենք այսպես ենք պատկերացրել, որ Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ղեկավարը այսպիսի վարքագիծ պետք է դրսևորի։ Ամոթ է, Նիկոլ։ Ես հասկանում եմ, որ մենք մտել ենք մի ցիկլի մեջ, որտեղ ձեր իշխանության մնալ չմնալու հարցն է դրված, որտեղ 2026 թվականին, այո, լեգիտիմ հնարավորություն պատուհան է Հայաստանի Հանրապետությունը որակապես նոր իշխանություն ձևավորելու։ Եվ ես խորապես համոզված եմ, որ դու կուսակրոնության այդ կանոնի խախտումը ուղղակիորեն դարձել եք պատրվակ առանձին եկեղեցականների եւ ընդհանուր մինչեւ ամենայն հայոց կաթողիկոսի խնդիրը լուծելու համար։ Եվ ես խորապես համոզված եմ, սիրելի բարեկամներ, այս ամենը իրականացվում է առաջին հերթին հասարակության ներսում վախի մթնոլորտ ստեղծելու, մեր դեմ խաղ չկա փիլիսոփայությունը հավերժորեն շարունակելու եւ սեփական օրակարգը պարտադրելու համար։ Անկեղծ լինենք, սիրելի բարեկամներ, վախի մթնոլորտ ձևավորելով ոչ մի խնդիր չի լուծվելու։ Նիկոլ, բոլորին վախեցնել հնարավոր չէ, ամբողջ ազգին վախեցնել հնարավոր չէ։ Իշխանության համար ամենամեծագույն ախոյանի դեմ պայքարելու գործընթացում անգամ ես կարծում եմ, որ իրեն հարգող պետական գործիչը, քաղաքական գործիչը, գործադիր իշխանության ղեկավարը պարտավոր է դրսևորել զսպվածություն, շրջահայաց վարքագիծ դրսևորի, ավելի շատ հավասարակշիռ լինի։ Մտ բացեք ձեր ֆեյսբուքյան հարթակը, վերածվել է տղայական ռազմորկաների հարթակի, ում ինչ ոնց ուզում եք ասում եք, չի կարելի, ուղղակի չի կարելի։ Հաջորդը, եւ եթե ձեզ ուզում եք, ես ուզում եմ այս թեմա մի քիչ բարձենք, էլի, ինչ եք դուք ուզում եկեղեցուց, ինչ եք ուզում ընդհանրապես ձեր քաղաքական ախոյանների հետ այսպիսի խոսույթներով առաջնորդվելուց։ Եթե ձեզ թվում է դուք հայոց եկեղեցին քանդելով, հայոց եկեղեցու այս կամ այն եկեղեցականին կարգալույծ անել տալով, նոր ամենայն հայոց կաթողիկոս ընտրելով, դուք ուժեղացնելու եք հայոց եկեղեցին, դուք նպաստելու եք Հայաստանի Հանրապետության ամրապնդման ուժեղացմանը, նրա միջազգային դիրքի ու հեղինակության բարձրացմանը։ Եթե ձեզ թվում է, որ դուք համախմբելու եք դրանով հայ ժողովրդին, Հայաստանի ներսում ավելի մեծ հանդուրժողականություն ու հարգանք եք սերմանելու միմյանց նկատմամբ, ինչպես դուք եք ասում, Հայաստանի Հանրապետությունը դարձնելու եք ավելի երջանիկ մարդկանց երկիր, չարաչար սխալվում եք։ Դուք ուղղակիորեն չեք պատկերացնում, որ ձեզ թշնամի դարձնելու չեմպիոն եք, հանրության տարբեր սեգմենտերին ձեր դեմ հանելու անգերազանցելի չեմպիոն եք։
Եթե ձեզ թվում է, որ դուք այս քայլերով Հայաստանը ավելի ինքնիշխան եք դարձնելու, ավելի եք մեծացնելու, միջազգային տարբեր ուժեր, կենտրոններ, պետություններ, քաղաքական հոսանքներ, աշխարհաքաղաքական կենտրոններ ձեզ ավելի շատ են հարգելու, ձեզ հետ ավելի շատ են հաշվի նստելու, դուք չարաչար սխալվում եք, ճիշտ հակառակը ձեր այս անպատասխանատու քայլերով դուք Հայաստանը ավելի խոցելի եք դարձնում եք թիրախ ամեն մի աշխարհաքաղաքական կենտրոնի համար սեփական քաղաքական խաղերը առաջ մղելու համար այսպես պետություն չեն ղեկավարում Նիկոլ ես իրավաբան եմ եւ ես պարտավոր եմ զգուշացնել ձեզ սիրելի բարեկամներ Հայաստանի Հանրապետության գործող վարչապետը գերազանցում է իր լիազորությունները եթե ես ուզում եմ այստեղ սիրելի բարեկամներ մի բանի մասին էլ խոսել եթե Նիկոլ քեզ թվում է որ Ռոբերտ Քոչարյանը մի օրում էր դարձավ Ռոբերտ Քոչարյան կամ այլ ավտորիտար հակումներ ունեցող ղեկավարներ մեկ օրում են դարձել, բռնապետներ մեկ օրում են դարձել, դիկտատորներ մեկ օրում են դարձել, դիկտատորներ դուք չարաչար սխալվում եք, իրենք էլ են ձեր նման խոսել ժողովրդավարությունից, երջանիկ հասարակությունից, ժողովրդի արչև գնդակահորության պատի տակ կանգնելու պատրաստակամությունից վերջում տեսել ենք ինչ են դարձել եթե քեզ թվում է Հայաստանը 10 տարի ղեկավարով Ռոբերտ Քոչարյանը սկզբնական փուլում քո նման չէր խոսում ժողովրդավարությունից սկզբնապես չէր խոսում մարդու իրավունքներից կառավարումից աստիճանաբար երբ որ ամեն մի փոքրիկ քայլերը հանդուրժվեց հարգելի հասարակություն մի օր հասկացաք թե ինչի հետ գործ ունենք հիմա հանդուրժել Նիկոլ Փաշինյանին դա նշանակում է ստեղծել երկրորդ Ռոբերտ Քոչարյան, երկրորդ Սերժ Սարգսյան, չգիտեմ, ինչ ուզում եք ասեք, ում ուզում եք ասեք, սա շատ վտանգավոր է, չի կարելի թույլ տալ, որ իշխանությունը այս աստիճան դառնա անվերահսկելի, սիրելի բարեկամներ, չի կարելի, ուզում եք սիրեք Նիկոլին, ուզում եք չսիրեք Նիկոլին, ուզում եք զզվակ, թե չզզվակ, ուզում եք անտանելի ատեք նախկին իշխանություններին, ուզում եք մի ատեք նախկին իշխանություններին, կրկնում եմ, չի կարելի թույլ տալ, որ իշխանությունը այս աստիճան դառնա անվերահսկելի, չի կարելի, ես հիմա տեսնում եմ այս մարդը ուղղակի իներցիայով կամ անվերահսկելիության սինդրոմով տառապելով կամ որևէ դիմադրություն, հակազդեցություն չզգալով, այս մարդը դուրս է եկել Հայաստանի Հանրապետության օրինականության դաշտից, այս մարդը իրեն համարում է անվերահսկելի, անկառավարելի եւ իր խոսույթով փորձում է տպավորություն ձևավորել, որ իր դեմ խաղ չկա, որ ինքը ինչ կարող է անել եւ անում է։ Ես ապշած եմ այսօրվա իրադարձությունների զարգացման, որը տեղի ունենում Սամվել Կարապետյանի շուրջ։ Ես այդ մարդուն ոչ կյանքից մեջ տեսել եմ, ոչ այդ մարդու հետ անձնապես ծանոթ եմ, ոչ երևի միջնորդավորված կամ չմիջնորդավորված երբևէ կապ ունեցել եմ, ամենայն անկեղծությամբ ասում, սիրելի բարեկամներ, բայց ինձ համար իսկապես անհասկանալի է այն վարքագիծը, որը իրականացվում է իշխանության կողմից։ Ինչ է արել Սամվել Կարապետյանը, խոսել է եկեղեցու նկատմամբ ձեր գործադրած քայլերից կամ չքայլերից, ենթադրենք խոսել է, խոսելու համար մարդու նկատմամբ այսպիսի արշավ է սկսվում, ինչ արել, հանցագործություն է կատարել, ասեք էսա կատարել, քրեական հետապնդում հարուցելու հիմք է տվել, հայտարարեք, որ քրեական հետապնդում հարուցելու նախադրյալներ կան, մարդուն բերման ենթարկելու ձերբակալելու առերևույթ հիմքեր կան, հրապարակավ ու ոչ թե դուք ձեր Facebook-յան էջով Վերի վերջո սիրելի ժողովուրդ, սիրելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետությունում դատախազություն կա, թե չկա, Հայաստանի Հանրապետությունում ազգային անվտանգության ծառայություն կա, թե չկա, Հայաստանի Հանրապետությունում ներքին գործերի նախարարություն կա, թե չկա, Հայաստանի Հանրապետությունում քննչական մարմիններ կա, թե չկա, թե այդ բոլորի փոխարեն մեկ մարդ է խոսում ու գործում, հասկանում եք, ես 7 տարի շարունակ ասում եմ, Հայաստանը վերածվել է մեկ մարդու երկրի, Հայաստանում բոլոր տեղերում Նիկոլ Փաշինյանն է, այսքան պատասխանատվություն, այսքան հնարավորություն ու այսքան իրավասություն վերապահել մեկ մարդու, սիրելի բարեկամներ, սխալ է, սա չարիք է լինելու այս վարքագիծը, չարիք է դառնալու, իշխանությունը ինքը դառնալու է լրջագույն պրոբլեմ մեր երկրի համար, այս մարդիկ ինչ են ուզում ասել, այս մարդիկ ուզում են ընդհանրապես վիժեսնել, խարխլել, կործանել դիմադրության որևէ կենտրոն,
Նա ձեզ հարց տվեք, խնդրում եմ, էլի, ես համաձայն եմ, որ եկեղեցին չպետք է զբաղվի քաղաքականությամբ, ու չպետք է նոր իշխանության պայմաններում, այո, եկեղեցին չի զբաղվելու քաղաքականությամբ, որովհետև սահմանադրությամբ արգելված է եւ որևէ եկեղեցական իրավունք չունի զբաղվելու քաղաքականությամբ։ Բայց ես ուզում եմ, որ այս իշխանությունը այդ հարցերը ինքն իրեն տա, սիրելի բարեկամներ։ Ինչու է եկեղեցին ձեր դեմ։ Ինչու են առանձին գործարարներ ձեր դեմ։ Ինչու են հասարակության տարբեր շերտեր ձեր դեմ։ Մենք ինչ որակի ու պետություն ու բնույթի պետություն ենք ուզում կառուցել։ Այդ հարցերի պատասխանները ձեր մեջ փնտրեք, Նիկոլ, որ հասարակության տարբեր շերտեր դուրս են եկել ձեր դեմ ընդամենը 7 տարի հետո։ 7 տարի առաջ բոլորը ձեր կողքին էին, գրեթե մեծամասնությունը ձեր կողքին էին։ Ինչ եղավ։ Այդ հիմա բոլորը սխալ են, մենակ ճիշտը դուք եք, հա։ Դուք անթերի եք, հա։ Ինչու եք այսքան անհանդուրժողական։ Ինչու չեք հանդուրժում, որ ձեր կարծիքին հակառակ կարծիք կարող է գեներացվել։ Այս նոր եք հիշել եկեղեցու գործերը, նոր եք հիշել Սամվել Կարապետյանին, նոր եք հիշել այդ մնացածին, հիմա դարձել են բան, հա, այդ Սամվել Կարապետյանները դարձել են գող, ավազակ, թալանչի, օլիգարխ, չգիտեմ որտեղ, իսեր Աստծո, այդ հին պլաստիկայից արդեն իսկապես նողկանք ենք ապրում։ Իրականում սիրելի բարեկամներ, կրկնում եմ, ես չեմ ճանաչում այդ մարդուն, ես որևէ շփում չեմ ունեցել եւ որևէ գործարարների գրեթե 99%-ի հետ որևէ շփում չեմ ունեցել։ Բայց մեզ, եթե ուզում եք մենք երբևէ պետություն դառնանք, եթե մենք ուզում ենք իսկապես փոխենք մեր ընկալումները, մեր պետության, մեր հասարակության, մեր զարգացվածության մակարդակի վերաբերյալ։ Եթե ուզում եք ճիշտ իմանալ, ես շատ ուրախ կլինեի, որ Հայաստանի Հանրապետությունում 1000 հատ Սամվել Կարապետյան լիներ, ձեռներես լիներ, որոնք զբաղվեին, բարի կստեղծեին, աշխատատեղեր կստեղծեին, գործարաններ կստեղծեին, հավելյալ արժեք կստեղծեին։ Իսրայելը տենց է դարձել, սիրելի բարեկամներ։ Իսրայելը հավաքել է իր ամբողջ ազգի ներուժը աշխարհի տարբեր ծայրերից, հավաքել ու այսօր 8-9 միլիոնանոց, 10 միլիոնանոց Իսրայելը ինչպիսի արժանապատիվ պայքար է մղում Իրանի 80-90 միլիոնանոց Իրանի դեմ։ Ձեր ուղերձը ինչ ուղերձ է։ Սա ինչ ուղերձ է, էլի, գործարարների նկատմամբ, գործարար աշխարհի նկատմամբ, աշխարհում ապրող 10 միլիոն հայերի նկատմամբ, թալանչեն, գող են, ավազակ են, բայց դուք 7 տարի իշխանություն եք, բռնեք, դատեք այդ ավազակներին, թալանչիներին, գողերին, թե եկել արդեն իշխանությունը ձեր երերում է, դուք զգացել եք հանրային տրամադրությունները, տեսնում ու նկատում եք, որ իսկապես ձեր դեմ խուլ դիմադրություն, խուլ անհամաձայնություն է հասունանում, ու դուք փորձում եք հիմա տարբեր օջախներ ոչնչացնելով տպավորություն ստեղծել, որ ձեր դեմ խաղ չկա։ Լավ, սա ինչ մուսկուլական ցուցադրության վարքագիծ է։ Բա ուր կորա ձեր դեմոկրատիան, ձեր ժողովրդավարությունը, ընտրությունների միջոցով պարտվելու նոր իշխանություն ձևավորելու ձեր քաղաքական համոզմունքը։ Ի վերջո, Նիկոլ, դու այդ ինչ օրինակ ես ուզում կիրառես կրկնօրինակես Հայաստանի Հանրապետություն, ուզում ես դառնաս Ալիև, ուզում ես դառնաս Լուկաշենկո, ուզում ես դառնաս Թուրքմենբաշի ու դրանով արդարացնես, որ դու սահմանադրությունը թույլ է տալիս, որ դու երրորդ անգամ ընտրվես, այդ նույն բանաձևը, որով դու 2018 թվականին կիրառել ես Հայաստանի Հանրապետությունում, որ Սերժը պետք է երրորդ ժամկետով չընտրվի, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիս ասում եմ, Նիկոլը պետք է երրորդ ժամկետով չընտրվի, ժողովուրդ։ Այս ամեն ինչը Նիկոլի ընտրության համար է, այս կրկեսը, այս եկեղեցի դեմ պայքարը իբրև թե մարդը նոր է հիշել, որ ամենայն հայոց կաթողիկոսը ամուսնացած է, կուսակրոնության կանոնը խախտել է, չգիտեմ ինչ արել, այ քեզ բան։ Եղբայր, նախ դա քո ինչ գործն է, դու ինչ ես կոպիտ ասած դուրս եկեք քո լիազորությունների շրջանակից մտել եկեղեցու տիրույթ կամ լավ մտել ես 7 տարի առաջ բախի չէիր մտնում, ով էր քեզ խանգարում, ով էր քո ձեռքերը բռնում։ Հիմա էլ փորձում եք պատրվակ դարձնեք բոլոր սեգմենտներին ոչնչացնելով ու դաշտը ամայացնելով մնալով մենակ։ Այդ հարցի պատասխանը դուք պետք է տաք։ Այդ ինչպես է 7 տարիների ընթացքում ձեզ հաջողվեց ամայացնել քաղաքական դաշտը, ձեզ հաջողվեց ոչնչացնել ամեն ինչը, այն ինչ որ առնչվում է քաղաքական դաշտին ու գործունեությանը։ Սիրելի բարեկամներ, տեսեք ինչ մաթեմատիկական ճշգրտությամբ
քայլերը փորձում իրականացնել Նիկոլ Փաշինյանը, խորհրդարանական ընդդիմությունը, վարկաբեկված, հեղինակազրկված, աշխարհում չկա երկրորդ խորհրդարան, որտեղ գլխավոր դատախազությունը միշտորություն ներկայացնի խորհրդարանական ընդդիմադիր ֆրակցիայի ղեկավարին ու քարտուղարին կոռուպցիոն բնույթի հանցագործությունների մեջ մեղադրելու եւ նրանց նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համար միշտորություն ներկայացնի։ Աշխարհում երկրորդ պետությունը չեք գտնի։ Եվ ինչ է արել սա Նիկոլ Փաշինյանը։ Ամեն ինչ արել է քաղաքական դաշտը ապականելու, ամայացնելու, ֆորմալ տիտղոսային ընդդիմության կարգավիճակ շնորհելու խոցելի իրենց իշխանության ժամանակ զանազան կոռուպցիոն գործընթացների մեջ ներթափանցած քաղաքական ուժերին, որ այսօր իր լեզուն երկար լինի։ Այս ամեն ինչը արվել է բացառապես Նիկոլը իր քաղաքական իշխանությունը հավերժացնելու համար։ Եվ այստեղ, սիրելի բարեկամներ, կրկնում եմ, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, որ հանուն իր չակերտավոր անմեղությունն ու ազնվությունը արդարացությունը ապահովելու համար Նիկոլ Փաշինյանը վտանգի տակ է դրել Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Իդեպ, հաշվի առնելով այս իրավիճակը, որ դուք անընդհատ թմկահարում էիք Ադրբեջանի հետ հարաբերությունների խաղակարգավորման գործընթացը, ինչ եղավ դելիմիտացիայի, դեմարկացիայի գործընթացը, ինչու է դա սառել, ուղարկվել դարակը ձեր կառավարական տարբեր դարակներում փտում է։ Մեկ անցած տարի մայիսից Կիրանցում վիճելի մի քանի տարածքներ հանձնեցիք Ադրբեջանին, 1 տարի 12 ամիս դուք չեք կարողանում Ադրբեջանի հետ կարգավորել կամ որոշել պայմանավորվել, թե հաջորդ դելիմիտացիան ու դեմարկացիան որ փուլից եք սկսելու։ Ես ինչի համար եմ սա ասում, սիրելի բարեկամներ, եւ ես ուզում եմ այստեղ էլ ձեր հետ մինչև վերջ անկես լինել, որովհետև այս գործընթացն էլ է ծառայեցում Նիկոլ Փաշինյանի իշխանության վերարտադրմանը, որովհետև տեսեք, որևէ պրոցես այդ առումով չի գնալու, շատ լավ հասկանալ, որ դա շատ զգայուն պրոցես է, ամեն ինչ թողնվել է 26 թվականի ընտրություններից հետո, ամեն ինչ, հիմա ամեն ինչ ծառայեցվում է, տեսեք, սահմաններում չեն կրակում, Ալիևը չգիտես ինչու դարձել է խաղաղասեր ու ուրեմն Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորող դելիմիտացիայի, դեմարկացիայի գործընթաց չկա, Փաշինյանը հրավիրվել է Թուրքիա ու ներսում սենց ուժեղ տղու չգիտեմ տեսարաններ են էկրանավորվում ու ցուցադրվում, ամեն ինչ արվում է Փաշինյանի իշխանությունը վերարտադրելու համար, սիրելի բարեկամներ, դուք ինքներդ մտածեք, դուք տալու եք երկրորդ, երրորդ շանս այս իշխանությանը թե չէ, դուք տալու եք հնարավորություն, որ այս իշխանությունը այն քաղաքականությունը շարունակի, որի արդյունքում մենք բացառապես ձախողումների եւ կորուստերի ցիկլի մեջ ենք։ Ավարտելով այսօրվա խոսքը, սիրելի բարեկամներ, ես ընդհանրապես ցանկացա իմ տագնապն ու մտահոգությունը կիսել ձեզ հետ։ Սա լավ բանի չի բերելու։ Այսպես գնում ենք բռնապետություն, այսպես գնում ենք ավտորիտար կառավարման։ Մեկ մարդ ամեն ինչ որոշում է, ով ապրի, ով շնչի, ով հաց ուտի, ով սոված մնա, ով ազատ զրկվի, ով ձերբակալվի, ով բերման ենթարկվի, ով խոսի եւ ով լռի։ Սա լավ բանի չի բերելու, Նիկոլ։ Մի օր տեսնելու եք, որ դուք եթե նույնիսկ ձեր դեմ խոսացող չլինի, ձեզ լսող ժողովուրդ էլ չի լինելու։ Մի օր համբերության բաժակը լցվելու է եւ այդ ժողովուրդը, որը 18 թվականին մերժում էր Սերժին, մերժելու են Նիկոլին, մերժելու են քաղաքական իրավիճակը, որում ձեր գործունեության արդյունքում մենք հասել ենք, մերժելու են ամեն ինչը, ինչ հիմա դուք հրամցնում եք, որովհետև դուք ոչ միայն ազնիվ չեք, այլև արդար չեք մեր ժողովրդի հետ։ Եթե ես իմանայի, եթե ես վստահ լինեի, որ այս ամեն ինչը միտված է, ծառայեցվում է Հայաստանի Հանրապետությանը, որ այս ամեն ինչի արդյունքում Հայաստանի Հանրապետությունն ավելի է ուժեղանում, որ այս ամեն ինչի արդյունքում Հայաստանի Հանրապետությունը հաղթանակած է դուրս գալու, որ այս ամեն ինչի արդյունքում Հայաստանի Հանրապետության անվտանգային միջավայրը ավելի է ամրապնդվելու, Հայաստանի բանակը մի քանի անգամ ուժեղանալու է, Հայաստանի Հանրապետությունում տնտեսական վիճակը կայունանալու է, ավելի է զարգանալու, Հայաստանը ավելի է ամրապնդելու իր դիրքերը միջազգային ասպարեզում, ես կհամարեի, որ ձեր քայլերը արդարացված են, բայց նորից եմ կրկնում, սիրելի բարեկամներ, Սեր Աստծո ինքը իր կենցաղում, իր անձնական հարթության տիրույթում ինչպես ուզում է խոսել, բայց որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու ինձ հարիր չէ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը նման ձևով է խոսում քաղաքացիների հետ։
պատվալներ, չուլանել, արա, սսկվի, վերընկի տեղդ, այդ տղա, չգիտեմ ինչեր, ով է ձեզ թույլ տվել նման խոսույթով խոսել Հայաստանի քաղաքացու հետ, ով, որտեղից ձեզ նման իրավունք, այս որտեղից եք վերցրել, որ դուք նման ձևով կարող եք արտահայտվել ում հանդեպ, որ ուզում եք, դուք ամենաուժեղն եք, դուք ամենակարող եք, մի քանի հոգելն են այդպես մտածել, ինչև է սիրելի բարեկամներ, ես իմ տագնապի խոստ եմ ուզում բարձրացնել, անկեղծ ասած, գիտեք ինչ, ես մի կողմից էլ ապշում եմ մեր հասարակության, այս համբերատարության չափից, սիրելի բարեկամներ, չի կարելի հանդուրժել, Նիկոլ Փաշինյանին չի կարելի հանդուրժել, եթե դուք հանդուրժեցիք սա, մի օր կտեսնեք, որ Հայաստանի Հանրապետությունը վերածվել է Թուրքմենստանի, Հայաստանի Հանրապետությունը վերածվել է Ադրբեջանի, Հայաստանի Հանրապետությունը վերածվել է Բելարուսիայի, որի նախագահից այդքան զզվում է Նիկոլ Փաշինյանը, ինչով ես դու տարբերվում Լուկաշենկոից, կասես, նա էլ է ընտրվում իր ժողովրդի կողմից, բայց դու ինչով ես տարբերվում, մի հատ կասես ինձ տարբերություն է, եթե դու էլ կարաս քո Facebook-յան էջով ինչ ասես ու քո հրահանգով սրան ձերբակալեն, նրան կալանավորեն, նրան դատեն, նրան պատժեն, դու ոնց որոշես էս կլինի, այ քեզ բան, Ժողովուրդ ջան, մենք պետություն ենք ուզում կառուցել, ժողովրդավարական, իրավական, սոցիալական, ինքնիշխան պետություն, թե գյադայա պետություն ենք ուզում կառուցել, թե լակոտապետություն ենք ուզում կառուցել, թե ուզում ենք վերածել մեր երկիրը մեկ մարդու քմահաճույքի երկրի, թե ուզում ենք, որ մեկ մարդ որոշի, նույնիսկ եթե ուզում ենք մեկ մարդ որոշի, այդ մեկ մարդը իրոք Նիկոլ Փաշինյանը պետքա լինի, չեմ հասկանում, սա ինչ է, էլի, սա անունը ինչ է ժողովուրդ ջան, այսինքն ինչա Ռոբերտ Քոչարյանը թալանչի է եղել, կոռուպցիոներ է եղել, տո մարդասպան է եղել, տո 4 միլիարդ լափեր ու գողացել ու թալանել է, նույնը Սերժ Սարգսյանը լափ է, թալան է, գողացել է, իրա փեսա միշիկ է, ինչա թե նրանք էդ են եղել, մենք պետք է հանդուրժենք, որ Նիկոլը ինչ ուզենա անի։ Ժողովուրդ ջան, սենց պետություն չի կարելի կառուցել։ Ես դիմում եմ մեր հասարակության մտածող հատվածին, չի կարելի, սիրելի բարեկամներ։ Ինչ է թե նրանք կործանել են մեր երկիրը, թույլ տան, որ սա տանի հասցնի իր տրամաբանական ավարտի։ Որտեղ է նման համոզմունք։ Ինչու ենք մենք այսքան հանդուրժող դարձել այս մարդու նկատմամբ։ Ես չգիտեմ, ժողովուրդ ջան, դուք եք ընտրություն կատարելու, եւ ես խորապես ուզում եմ, որ մենք հասկանանք մի բան։ Հարցերի հարցը հետեւյալն է, սիրելի բարեկամներ։ 2026 թվականին Նիկոլը մնալու է իշխանության, թե չի մնալու։ Եթե մնալու է, եկեք հասկանանք։ Եթե չի մնալու, սիրելի բարեկամներ, ուրեմն պետք է անհանդուրժողական վերաբերմունք ու վարքագիծ դրսևորենք։ Այս մարդիկ այս իշխանությունը պետք է հեռանա։ Պետք է հեռանա քաղաքական Հայաստանի Հանրապետությունում պետք է որակապես նոր իշխանություն ձևավորվի։ Եվ ընդ որում ես դիմում եմ Ռոբերտ Քոչարյանին, դու չեք հասկանում, լավ իսկապես չեք հասկանում, որ Նիկոլ Փաշինյանի լեզուն դուք եք երկարացնում։ Եղբայր թողեք գնացեք քաղաքականությունից։ Հեռացեք, հայտարարեք, որ դուք զրո եք քաղաքականության մեջ։ Չեք հասկանում, որ ինքը ձեզ գնդակի նման օգտագործում է։ Չեք հասկանում, որ նա ձեզ գնդակի նման տշում է։ Չեք հասկանում, որ նա ձեզ որպես բոբո է սարքել գցել է մեր ժողովրդի ջանին։ Չեք հասկանում, որ մեր ժողովուրդը ձեզ չի սիրում, եղբայր, չի սիրում։ Հեռացեք, թողեք այս ժողովուրդը դուրս գա իր իշխանությունը ձևավորի։ Այսքան բան է ուզում ձեզ ասել, սիրելի ժողովուրդ։ Ես մտածում եմ, ես վախենում եմ, որ մենք լրջագույն խնդիրների առաջ կկանգնենք, եթե թույլ տանք, որ այս մարդը միահեծանությունը դարձնի կառավարման գործիք։ Սա տանելու է ավտորիտար կառավարման Նիկոլ Փաշինյանը աստիճանաբար ժողովրդավար լիդերից վերածվում է բռնապետական հակումներ ունեցող լիդերի։ Չի կարելի թույլ տալ, որ մեկ մարդ որոշի, մեկ մարդ իրականացնի գլխավոր դատախազի քննչական կոմիտեի նախագահի ԱԱԾ տնօրենի եւ բոլորի գործառույթները։ Այս մարդը դարձել է ամեն ինչ մեր երկրում։ Չի կարելի ուղակի։ Հարգանքներս ձեզ, լավ մնացեք, բարին ձեզ, խաղաղ գիշեր եմ ցանկանում բոլորիս։ Եվ ընդ որում լավ վերջացնեմ միտքս։ Անկեղծ ասած ապշած եմ։ Մեր տարածաշրջանը եռում է գլոբալ պատերազմը չոքած է մեր դռան առջև։ Մենք ապրում ենք ոչ պատերազմ, ոչ խաղաղության իրավիճակում։ Աշխարհի մեծամեծները ինչպիսի գլոբալ խնդիրներ են քննարկում, ինչպիսի հարցեր են քննարկում, այս մարդը անգել է ինչ-որ սրբազանի հետևից։
Լրջացեք, Իսեր Աստծո, լրջացեք։ Բարիք շետ էսերի բարեկամներ։